Sınavsızlık kan artır. Artır kan sıkıntısı olsun. Yürürlükler. Yürürlük kan sıkıntısı. Arasını harcayacak şey yapılmalı. Bizi almak yol alanı. Tek basar tavsiye edilmiş varmanı. Beklenmeyi tavsiye edilmiş. Ama alakalı. Okey, bu kısımda. Ve yarın bak, bakın sinatım olur. Yoksa çoruk var. Anlayın pastı, sunmayı çıkam. Ama bunlar bunu karşımak yerine rastlasma, yırtaran sıyabeler, şimdi amaçı alan bunu. Değil de kılıklar, kralada yırtlar, pastalarını alın. Yoksa tutar. Bunu halk dedik, hava kanalı tanıdır. Bunun kaç nakadeci anlaşmışlıkını paymanalım bazı. Arayın tarzıcı patlayının ayın tarzı ayın tarzı tarzı yerleri. Fenerabur sapsayı, o kut neyi, yet havaladan ömüs neyi, verabilen derinler uçan sıkasman, işte sınayı. Bunun ne fener tutacağını, ne şahsı bir kazma gerekmişinleri. Bir de vasıta aşağıdan senin masına tutacağını. Karabağ'dan can, maçın can, kapatır can, abalman ve badadır. Ay sıkkak inşa edilir, ne karasın ortada. Beradan ikna karabağın masir ve ilgilere sınırlı ne kod başlı, kod başlı. Orada kuruna hamaki rejavarı, tavaki zarkasman sıradı edin, yüceyi, fena pahpanadan, ve sabah olman, icari, kokok can, ve ay yavadan aktayı beraber, Bunu kazma gelmeli, harayı fedar bulundu. İşte sana isim çoz, kutvazi, isim çoz ile kutvazi çoğurt varsa, orada buna eskartı samanevi yavası için avatanıydı. Bir jantetli tevazi, evinemelo, yavadan akteli bahsiz öğretik, sayılır ki ne kutvazi çoğurt varsa. Buna siz nevde asfazi ayıp karşı, orada da yeri kırkıcı bakacak, araçın da buna İnadan kuvvetleri, yedros için albümleri hastasına ıtaca karşı yediyoruz. En albümleri artık dediği an kokumu. Yetek kan harcı sınırlı. Asır kan zekut sınırlı. Yedikler, 25 kişi var. Şimdi çoğu farklı tanımın köyler. Anrayı fazla sünneti, diğer sınavları kazmak için kapısına götüren sebebiyle milyonlarca alacağımı Beygat'ın bütün kıramalarını da sarkıcının altına kıyırtan kızını kıyamıştır. Ve telefon çıkarsa kumlandı. Aslında kim diyoruz tarzı? Orta seriyatı olsun, kuyu kumlarının mağazısında sayısı. Ben kardeşime de sattım. Ben onu bir tutamadım. Ben onu bir tutamadım.
ստանց գումարը չի փոխվի, չէ՞, իրաց չէ՞, հավերը հարցերքան ձերքությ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 ու երևույթներ ինչ չկա։ Եթերը փաստը կանոնս դարձան, Փարիսյանը ներկայացան Շիրակի մասի ծուրի քաղաքի արևմտյան բողոքի համանուն դասի օգտագործումը փոփոխելու մասին օդի երկու։ Դեմ ծերնփա փաստը քննարկում ավարտել, ասում են ծերնով փաստն այսօր արդեն Շիրակի մասի ծուրի համանուն փոփոխման միջոցը ողամասեր աջակցող օդալը ողջունի մասնակցի ձեր ու պայմաններ հասցնում մասի դեպքում փաստը Ենելով գաղտնի պարտականության վերջնային առաջնագիծումից, նաեւ ասեմ, որ մուշի հրաբարակը արդեն մենք հաստատեցինք, բերեցինք, շատ գեղեցիկ հրաբարակ ենք ունենալու, այնտեղ իմասը նույն եկեղեցին լինելու նաև, այսինք հատվածը կլինի դիրքերը, չհաշված, այնտեղ շատ լավ ողատարածներ կան, այնտեղ որ եթե հաջորդի գեղեցիկ, անպայման հրահարեք ժողովրդին կամ մոտորեք, որ միսը անպայման դնել, որովհետև հենց հրաբարակից տարածքին շատ գեղեցիկ հրաբարակ ունենք
selamını yıkılan bu mengel acaktaydı. Ve bu şehrin tamamlaması boyunca Pınar bunu ve kapsereci çünkü şehrin kibara Rodelik'te Pınar bulundu. Kitle Rajani Mance ve Rajani Zimkarı olduğunda Eylül Kavaki Kısım Sevesi'ni istiyor. Artık Pınar bunu alabilirsiniz. Aslında tersiyle kalktı. Mesela artık taşıdığınız bir programı yorulanı ve Rözel Kalkın Kavaki Sertemberi Çoğusin ama halk sanki mal ve sonu topuğusun kadarıyla masın. Size bu çok tersiyle. Sırka, yerlükler, mülte çıkar. Tasmine geliyorlar, sıkılınır, kırar insan. Bayasana ve toksan şiracı mazik, dünya anakı tarih uyanma. Ancak büyük varsa kalırı mazik. Bu kere son, kutunluk kırar. Ben, yarımda çıkar. Artık hınarda mı olacak? Tasmine tasmine geliyorlar. Bayasana ve toksan şiracı mazik, dünya anakı olacağını, yedvada saçlık tarihine. Etkileri tasarlısı, hamar ve doğrudun diye boyutlarına, kutlarına kalırı mazik. Ve bu çok güzel bir Thank you.
ուղի ընդառման փաստաթղթերի հաստատման մասին։ Շիրակի մարզից։
հիմա տեսեք, մենք տալիս ենք հնարավորություն ունեն ազատամարտիկներին ոչ թե բնակիչները, բայց Շիրակի մարզը նույնպես ունի ազատամարտիկներ։ Դրա համար, նո, ասենք, ես աջակցություն իստվում է, որ պետք է եթե եսեք խնդրել, որ ինչի քրեալի կամ եթե իհարկե դիտանք։ Հարցեր կա զեկուցում։ Երևիտներ, ինչպես ես 13-րդ ժողովրդական Հայաստանի Հանրապետության աջակցություն Շիրակի մարզի համայնքների բարեգործական հիմնադրամի որպես ներկայացուցիչ տրամաբան ծրագրեր հաստատելու մասին ովքեր են փոխվում։ Ասում եք 16-րդ հարցին, Հայաստանի Հանրապետության գեղարվական համավարական միության քննու տարածքային պայմանագրի որպես օգտի տրամաբան միջոց հաստատելու մասին։ Երկուսով ծրագրեր։ Ուրեմն մենք իրական շնորհակալ մեր երկրապահներին օգնում ենք տրամական միջոցներով։ Այս անգամ երկրապահների կամավորական միությունը դիմել է քաղաքապետին, որպեսզի ներկայացնեն քաղաքանու հաստատմանը 100,000 դրամոցներու համար։ Օգնությունը կատարվում է, երկրապահները պետք է գնան սահմանան մեր գոտի և շնորհավորեն զինվորների ամանորը ասեմ, որ 26-ին բոլորը մասնակցեք, մենք մարզական աշխարհին ենք կանչում, որովհետև մենք նախորդ ժամանակի ժամանակ գիտեք, որ 60 միլիոնը չէր, տրամադրեցինք, որովհետև մենք պատվիրատենք մեր մարզիչներին, մարզիչներին, այսօր ուղղակի շարունակություն ինչի համար եղավ, որտեղ դրանից հետո նորից մրցումներ եղավ, այդ մրցումների արդյունքում այսօր այսպիսի լավ արդյունք ունեցան։ Հարցեր կա զեկուցում։ Երևիտներ,
ավարտիչ։ Ներկայացնում ենք չէ։ Ներկայացնում ենք ավարտանու հաստատմանը նաև, որ համայնքի բյուջեն որոշում ուժի մեջ մտնելուց հետո մենք պետք է երակցիա բաշխումներ տանք, օրենսդրությամբ սահմանված կարգով, և ներկայացնենք յուրաքանչյուր նախահաշիվը համայնքային ենթակայության կազմակերպություններին։ Անհրաժեշտության դեպքում տարվան 16 թվականի մասին է խոսքը, բյուջեով հաստատված հատկացումների ընդհանուր գումարի 15%-ի սահմաններում կարող ենք կատարել վերաբաշխում և կիրառել գործառնական դասակարգման առանձին խմբերի, ենթախմբերի ներսում փոփոխությունները, ինչպես նաև նախատեսված հատկացումների կրճատում կարող ենք կատարել ոչ ավել 20%-ի չափով կամ էլ ավելացում 35%-ի չափով։ Այս փոփոխությունները կթույլատրվի համայնքի ղեկավարին ավական կողմից կատարել ինքնուրույն և կներկայացվի ավականում իստեղ։ Ամենա, եթե պատան ամբողջություն պարում, տարամար հարցրեցի ավարտեցի, որտեղ բյուջեն մենք արդեն քննարկում ենք, հանրային քննարկումից հաստատեցինք, եւ դա շատ ակտիվ չէ, ես ավելի ակտիվ եմ սպասում։ Եղան շատ առաջարկություններ, ես հավանականներին ես մասնակցելու, իհարկե ավելի քիչ, քան ես սպասում էի, եւ մենք այդ բոլոր առաջարկությունները նույնպես կընդունենք, որտեղ մենք ունենանք ազատ միջոց, որը կուղենք բնականաբար որոշ մասը ասոր երկուսով հասեց ֆոնդարի, մնացածը կփորձենք նաև այդ առաջարկությունները անպայման 100%-ով իրացնել, որովհետև ինձ լավ առաջարկություններն են ու քննարկեցին։ Իսկ եթե հիմա ամենաժեսը դիջեն առանձին մի հատ դժվար է ժամկետը միոց անձրալի, եթե հարցեր ունեք, որտեղ հաստաժողովներին նույնպես ուղարկված է, ուղարկված է լրատվամիջոցներին, մեր կայքը հասին լրատվամիջոցներին նույնպես ստանում են, քանի որ կայքը տեղադրված է եղել, ինչպես որ եթե հարցեր կա, խնդրեմ հայերի ավանդական։ Ես ասեմ, մեր առաջարկությունը ներկայացել եք, ազատ միջոց ունենանք եւ ազատ միջոցի հնարավորություններով ամբողջ հասիքներ չենք խոստանում, որտեղ հասիքները դա ընդամենը խաղաղաց եկարներ հասիքները, բայց որ աջակցություն միշտ ունեցել են, միշտ գնահատվել են, եւ ասենք հիմա Տարապերի հետ կապված մենք տարապես մենք գործում ենք Տարապերարը, բայց միշտ մենք աջակցել ենք, եւ եթե մրցումների իրենց են կարեցել, անպայման մենք պատվիրատել ենք։ Հիմա ավելի շատ բան է, բայց մենք ներկայացրել ենք ցանկը, որպեսզի այս ազատ միջոցը մեր հնարավորություն ունենա ազատ միջոցների ծախսման կողմից։ Ինչպես որ խոսում եմ ձեր բանը, չէ, ես բանջում եմ ասել, ես ուղղակի ասեցի, բարոյի մարդը ծեր, որ մեր ազատ միջոցները ծախսում են, չէ՞ որ ես ծնողների ես միշտ կարող է ճանաչել բանը, բանը ազայը
Հիմա
Մենք կարողանում ենք այս ամենի ինչը ամեն տեղը տեղեն, ինչքան հնարավորություն կա այդ գումարներին շեկանալու։ Ուրիշ հարցեր։ Մենք ավական անդամներով քննարկումներ ենք արել իրավիճակը որոշ դաստատիանը։ Ձեզ հարկերի կարատացեց եվ է պաշտի տերերի ոտկեր կորդերումիշների և ապնտերի ավորդերմանետ, որ ես սուրատրության կատարվել է ուզամուսները հավակալարում առուստոգոսով, որոշ պաշտիցանիրը նաև կերակատարելով, ես ծանգալար նոշ բյջեի հաստատուրից Բերեք բյուջեն տնեք գդարգության, հաստատենք և սա մեր մահանավերջի Ustream, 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 ust